ուշագրավ եւ ուրախալի լուր։ Միայն Ամանորյա տոների առիթով Կարոլինա ընկերության ֆիրմային խանութը դեկտեմբերի 10-ից 30-ը կաշխատի մինչ կես գիշեր։ Խուսափեք խցանումներից, խնայեք ձեր թանկարժեք ժամանակը եւ ձեռք բերեք 100% երաշխավորված որակյալ ապրանքներ անմիջապես ներմուծողից։ Ի դեպ, երեկոյան ժամերին գնված ապրանքների դիմաց դուք կստանաք հավելյալ զեղչեր եւ նվերներ։ Կարոլինա ընկերության ֆիրմային խանութ, Արշակունյաց 3A, 100% երաշխավորված որակ լավագույն գներ։